Ողջույն սիրելի բարեկամներ։ Այս ագրավը վկա, այո, դուք ճիշտ եք, մենք Իջևանում ենք ու գնում ենք Նիկոլ Փաշինյանի հայրական տուն, որտեղ հիմա նրա խորտ մայրը Երջանիկն է ապրում։ Բայց ճանապարհին այս եկեղեցին տեսանք, հարցրեցի, ասացին ամենափրկիչն է։ Եվ աչքերիս չհավատացի, Նիկոլ Փաշինյանի արձանը, Քայլողի արձանը, այսքանից հետո, այս պատերազմից հողերը Արցախը հանձնելուց հետո, ամենափրկիչ, փրկիչ, ինձ թվում էր, թե իսկապես Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 8% է իջել, բայց իր հարազատ Իջևանում և Տավուշում ընդհանրապես այդպես չէ։ Գուցե մարդիկ կեղծ են, վախենում են, դա այլ հարց է, բայց ես հարցունեմ, Տավուշի թեմի առաջնորդ սրբազան Բագրատին, ինչու չէ, Տեր Աբելին նաև, այս եկեղեցում ժամերգություններ են լինում, նույնիսկ ուղիղ եթերներ, ինչպես է այդպես ստացվել, որ կրապաշտության այս օբյեկտը հայտնվել է հայ առաքելական եկեղեցու դիմաց, չէ որ մարդուն իր կենդանության օրոք սարքել են փրկիչ, Հիսուս են հրճակել, ինչպես է քրիստոնյան, և ընդհանրապես դա քրիստոնյության հետ կապ չունի, հավատացած են, որ մահմեդականներն էլ սա երբեք թույլ չէին տա, ինչ է եղել մեզ հետ, լավ, ինչևից է գնանք տեսնենք այդ ինչպես են հսկում Նիկոլ Փաշինյանի հայրական տունը, մեզ ասել էին պարեկներ են, և թույլ չեն տա նկարահանենք, չէ, իհարկե ես չլսեցի այդ ամենին, որ ենտեղ գնացինք, և այո, իսկապես երկու պարեկային մեքենա, երկու քաղաքացիական մեքենա, երկուսի մեջ ոստիկանության պարեկների շորերով, զգեստով, համազգեստով մարդկանց տեսանք, այդ ամենը կդնեմ, կտեսնեք, թե ինչ խոսակցություն է եղել, բայց ասացին մի նկարեք կամ ջնջեք, ասացի, սա հանրային տարածք է, սա փողոց է Իջևանում, ես անցնում եմ, դուք իրավունք չունեք ինձ արգելելու, ամեն դեպքում ասացի ձեզ դեմքները չեք նկարի, բայց իհարկե մենք չկարողացանք բարձրանանք և զրուցել Երջանիկի հետ, և դրսից չէր երևում, որ այդտեղ շունչ կա, թեպետ արդեն ասել էին, որ հա, Երջանիկը, խորտմայրը Նիկոլի ապրում է այնտեղ, լավ, դե չմտանք, չմտանք, որովհետև նաև դուր էին դրել, հետո անձնական դաշտ չուզեցանք շատ ներխուժել, ուղղակի եթե այնտեղ լինեն, կկանչենք, չստացվեց, հիմա ինչ է վիցը։ Հա, այս տանը, եթե հիշում եք այս բակի մոտ, Նիկոլը խոզ էր խորովում, հիմա դուր են դրել, մեքենաներ են վերահսկում, չգիտեմ կարելի գնալ թե չէ, իր մայրացուն է ապրում, որի անունը Երջանիկ է, հիմա թեքեմ են մյուս մեքենայի մոտ էլ հարցնեմ, այստեղ ծառայություն կա, ասում են, որ մի նկարեք, դե ներս, դուրը փակա կներեք, մենք իրանց խոսք տվեցինք, որ իրանց չենք նկարի, հարգելով ծառայությունը, բայց թե խի են ինչ-որ սենց պետական, չգիտեմ, անվտանգության օբյեկտ է, ինչ է, ինչ են խնամում հենա մեքենայով, այն սև մեքենան էլ, կանգնած, տեսեք, պաստորեն այդ պարեկներից է, բայն չեք խուսափում, ինչ ենք հարցնում, որ դուք էլ եք էստեղ հսկում։ Մենք չենք հսկում, ես իմ տունն այդ էր են տան առաջ ենք։ Բարև ձեզ, ես Նարինեն եմ, ձեզ չեմ նկարում։ Կարած նկարես, ես իմ տունն այդ բնակիչ եմ։ Ձեր անունը։ Կարանք մի քանի հարց տանք Տավուշի գյուղերի հանձնման հետ կապված։ Ես ճիշտ ասած արդեն երրորդ օրն է, որ եկել եմ։ Հայաստանում չէիք գտնվում։ Ռուսաստանում եմ եղել։ Մնալու եք հայրենիքում։ Չէ, ես ամիս 15 օրից պտերի գնամ։ Բայց այնու ամենայնիվ ինչ կարծիքի եք։ Ինչ կարծիք եք, մենք մեր օրը ենք կարծիք։ Վախենում եք արխային սենց խոսակ։ Չէ, մենք չէ վախենում։
Nicol Pașinianiț, Arevan Negira. Nicol Pașinianiț, Savatane, Maranșelov. Im, la Arevan, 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 Tavoși, head cap, vați voi. Ești la vreo suti panică, vor hoga. Bă, ți-ai mart asma, cior să ghiuh talise. A, ce taline, ande. Ande ghiuh ca vor, bahudarul ne la vor, asa că schimbe, pasele că leci, bă, ande, iar ghiuh le la. Ici ande vor, hin, greca vor ne vor, talas că tavate le. Inca nici ani. E de erul te gândești, ce e, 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 Սկզբից Արցախը Հայաստանն է, հետո ասեց Ադրբեջանը։ Ասել եք չի իմացել, որ այդ սաղ տված է լեր։ Արցախն ով ծախեց։ Արցախցիները սա։ Ով ծախեց։ Լավ, ձեր հետ ամեն ինչ հասկանալի է։ Կանգնեց ասեց Արցախը Ադրբեջանի նա։ Ընդունում է այդ։ Որ ինքն ասել որ կռիվ դաթարեցնի դրամալ ասես։ Կներեք դուք էլ եք նույն կարծիքի։ Հարկ չեք լուծա։ Հա, ես լրագրող եմ, այդ իմ գործն է, աշխատանքն է։ Բա համալսարան սովոր։ Բա Նիկոլի հետ եմ սովորը, բա խի՞ չեք հարցնում։ Նույն տարիքի եմ։ Լրագրող եմ։ Ես ասա թող սաղ Նիկոլի պես։ Բա համասմեք ցավը տանեմ, համել լրագրողին ասեք խեք անում։ Լավ է սա։ Նիկոլի ցավը տանեմ։ Դե դեր էլ է պետք որ անես, ոչ չի պետք։ Դե հարցը տվեց, ես է պատասխանում եմ։ Սաղ լավ դիլին, ոչ մի հողը լիչը, ոչ մի բանը լիչը։ Սաղ անթատուզ մենյա ոտտակ քանդեն։ Մի բան աշիլելու։ Ու ընդիմադիրներ է սա։ Բայց ընդիմադիր կա։ Արցախ ո՞վ ծախեց, ո՞վ ծախեց։ Բայց ընդիմադիր կա։ Սուսինան Օհանյանը շուշին դուց ո՞վ տվուց։ Ո՞վ տվուց։ Հենց ինքը տվուց։ Տեսել եք ստորագրությունը։ Ինչի՞ մարդ է ամեն ինչ բանը։ Մեր Փաշինյանի հետ գործ չունենք, նա ցավատան։ Ո՞նց գործ չունենք, երկրի ղեկավարն է։ Ну чиги դեմ անսպասելի էր իրանց համար, իսկապես այդպես է, բայց շատ տարօրինակ պահված կա։ Հիմա էսա։ Էս մարդկանց դե հանին ու ամենայնիվ սպասում էինք այդպիսի արձագանք։ Ահա տեսեք, նայեք, ասում են։ Այսենց մի քանի հատ ոստիկանական են էլ տունը։ Գնացինք։ Էսա։ Էսա պլեյս էս լսի քունից քիչ մնա։ Ինչ մարդ։ Չի ջարդի ես, չի ջարդի։ Չի, ոչ չի։ Ստեղ թուրքեր ապրել են։ Դուք տեսակ ինքներդ, որ ինչպես են վերահսկում, կարծես մի պետական, շատ կարևոր սա կառույց է եւ պետք է այսպես ուժեղացված հսկում։ Մեծ կամերայով եմ նկարում, որ տեսնեք, թե ոնց է թափտալի, ճամփա չկա։ Տեսեք, տեսեք։ Ոնց են վերահսկում։ Ցավալի է, մեր սահմանները այդպես չեն հսկվում։ Ցավալի է, որ ամբողջ ճանապարհին միայն պարեք, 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 ոչ մի զինվոր չկար։ Դե էլ ինչ ավելացնենք, այս մարդիկ ոչ մի փաստ չունենալով, կլիշեավորված, նույն երգն են երգում, ով ինչ ասեց, նախկինները, Սեյրան Օհանյանը, Սեյրան Օհանյանը փաստաթուղթ է ստորագրել, կամ ինչու է այդքան ատելությունը մեծ հենց արցախցիների նկատմամբ ու հենց Տավուշում, իսկապես չեմ հասկանում։ Հետագայում, երբ որ փնտրտուկների մեջ եղանք, ես նաև զանգահարեցի Սվետլանա Փաշինյանի, որը իրականում Փաշինյան չի իր ազգանունը, ուղղակի այդպես էր գրված, Հովանիսյան է, նա Ջարխեջ գյուղից է եղել, որը հիմա Հաղարծին է կոչվում։ Եվ այնտեղի ուրեմն վարչական ղեկավարի հետ խոսեցինք, նա ասաց, որ իրական ընտանիքին, անդամներին, որոնք երկու ընտանիք է ապրում, Սվետլանայի ծանոթ չէ, ոչ էլ կարող է նրանց հեռախոսը, ոչ շփում չկա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մխիթար Հովանեսյանի հետ եմ խոսում։ Այո։ Ես Նարինե Կիրակոսյանն եմ, լրագրող եմ։ Այո։ Դուք Հաղարծնի համայնքի ղեկավարն եք։ Հա, վարչական ղեկավար։ Հա, վարչական։ Իսկ Դիլիջանի հետ ա միավորված համայնքը։
Խոշորացած համայնքը։ Մխիթար, երեք գնացել էինք Իջևան և Նիկոլ Փաշինյանի ծագումնաբանության հետ կապված մի հատ հարց ունեմ։ Իր մայրը Սվետլանան ձեր գյուղից է եղել, այսինքն Աչաջուրը դա նույն հաղարծինն է, չէ՞։ Աղարծինը Աչաջուրից է եկել, հա։ Իր գերեզմանի վրա գրած է Նիկոլի, իսկապես իր հորանունն էլ է Նիկոլ եղել։ Չեմ կարծում, այնը ես հենց հետաքրքրված չեմ։ Ես մենա գիտեմ, որ իր մայրիկը մահացել է դե։ Հա, գիտեմ, սի… Իր մայրիկը հենց Հաղարծինից, Հաղարծին գյուղից է։ Մորա կոմի ազգականները, իր իսկական… Իրանց… Մայրիկի կոմի ազգականները Հաղարծինում են։ Հա… Այդ կոնտանիք են էլի ընդհանուր, ասենք Հովանիսյաններ, իր մայրիկի կոմի բարեկամներ ընտանիքները։ Ես կպրի անդամ եմ, հա։ Հակուսակության անդամ եք։ Թեպետ մի քանի անգամ ևս զանգահարեցի, որ նորից պնդեմ Մխիթար Հովանիսյանին, որը տեսնում եք, չէ, Հովանիսյան է, բայց հրաժարվում է, որ բարեկամ է, թեկուս ասում է, որ քաղաքացիական պայմանագրից է, այդ, չգիտեմ հիմա, կեղծավորություն է, խաբեություն է, ստեց, չստեց, ամեն դեպքում լրիվ ինֆորմացիան նա չտվեց, նա լինելով հաղարծինեցի, 33 տարեկան, իր ազգանունը չնշելով, չնայած ես նշեցի, ասեցի Մխիթար Հովանիսյանն է, չէ՞ որ Նիկոլի մորանունը հենց Սվիտլանա կամ Սվետիկ Հովանիսյան է։ Եվ ինչու է նրա հոր անունը գրված գերեզմանակարի վրա Նիկոլ, այսինքն Նիկոլի համ հոր անունը, Վովայի Նիկոլ է, համ մոր, այսինքն Սվետայի, իսկական մոր, որը ըստ և գերեզմանակարի, ընդամենը 41 տարեկան է ապրել, 41 տարեկանում մահացել է, այստեղ այնքան մութ բաներ կան, կամ ավելի շուտ խուսափում էին խոսել։ Երբ որ հարցրեցինք, ասացինք, իսկ մարդիկ ասում են, որ Սվետլանայի մայրը Պոլտավայից է եկել, ինչ ազգ է եղել, նա ասեց, իսկ ինչ ազգը կարևոր է, չէ, կարևոր չէ երևի։ Հետո Ենոքավանի ղեկավարին փորձեցինք, Անդրանիկ Չիբուխչյանին զանգահարել և հարցու փորձանել, արդեն Նիկոլ Փաշինյանի հայրական Փաշինյանների ընտանիքից, տեսանք, որ փնտրտուկների մեջ շատերի կանայք կամ ընդհանրապես իրենց մոտ ընդունված է եղել խառը ամուսնությունները, ռուսներ, ուկրաինացիներ, ավելի շատ հիմա դե արդեն կարելի ասել, որ ուկրաինացիներ, գուցե նաև ջհուդներ, չգիտեմ, խուսափում են ամեն ինչը ասել և ասում են, ինչ կարևոր է։ Շատ չեմ ուզում խորանալ, որովհետև կա ննջեցյալների իրավունքը, որպիսի չխաթարես նրանց հոգիները, բայց մենք այստեղ այդ ննջեցյալներին հարգելով ուզում ենք հասկանանք, այս մարդը որտեղից հասերվե, ինչու է նա անընդհատ մեր հայկական հողերը նշում, որ ադրբեջանական անընդհատ խաբում է, խույսեր է տալի, ինքն իրան վերջերս խոսք է տվել, որ չի հանձնվելու, հանձնելով հողերը ասում է չի հանձնվելու, և ինչով են սնվում տավուշեցիները, որ այս մարդու ասացները իսկապես մանկուրտների նման, կամ զոմբի բառն է հիմա մոդա, զոմբիների նման, աչքերում տեսնում ես դատարկություն, հոգի չկա, և նույն բանն են կրկնում։ Չէ, ուզում ենք գնանք, ոսկեպար ենք ուզում, գնանք նայենք։ Դե աստված տա։ Էլ չո, այդ է աստվածտա, աստվածտա։ Հարացքները, այդ մին հարոտ մեր կատերը ուղեր, աստվածտերը պայքան ուղեք ուղարը։ Ես որ ես սրանք իշկողության էր պասվերը ասում եմ, այդ ուղերը ադրբեջանական ադրբեջանական այսինքն
Ինչքան են այս մարդկանց ուղեղը լվացել, որ հազարամյակների պատմությունը հայոց ջնջում են։ Անցած ռեպորտաժում դուք ինքներդ տեսաք, երբ որ ոսկեպարում այսպես կոչված թուրքական ասկեպար կամ վերին ներքին ասկեպար, այսինքն ոսկե պարի անունը թուրքերը, թրքախոսները դրել էին ասկեպար եւ այդպես խաղացրել, այսինքն իրենք իրենց հորինել էին եւ եկեղեցին կար 7-րդ դարի եւ շինարարությունները, որոնք ես այդ ռեպորտաժում ասացի, որ դրանք թուրքական չեն կարող լինել։ Այո, իսկապես 70 թվականների հայերի բնակարաններ են եղել։ Եվ 90-91 թվականների պատերազմի այդ ժամանակ տները ստիպված լքել են հայերը, դրանք էլ չեն եղել թուրքական, այսինքն թրքախոսների, հիմա նրանց ադրբեջանցի են ասում։ Մի խոսքով այս նոտայով եկեք ավարտենք, բայց եթե թույլ կտաք, ես նաև կշարունակեմ ուսումնասիրել, հասկանալ, թե ինչու է մեր Տավուշի մարզի բնակչության մեծ մասը այդպես կարծում։ Ստեսցյուն, ով չի բաժանորդագրվել Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք, կիսվեք նյութերով, այդպիսով դուք սատարեք իմ լրագրության համար։